Չինարիում ու Մովսեսում հուլիսի 12-ի լսված կրակոցների ձայնը սովորականից բարձր էին ու մոտ։ Տավուշի սահմանամերձ այս հատվածի բնակիչները սովոր են, որ հակառակորդը թիրախ է համարում բնակավայրը, բայց այս կիրակի օրվանից սկսած հայ-ադրբեջանական սահման առավել լարված էր։ Մեր նկարահանող խմբի ժամանման պահին էլ լսվեցին կրակոցներ։ Լուրերն արագ տարածվեցին, անհանգստությունը սահմանների, հայ զինվորի ու սահմանամերձ գյուղերի մեր հայրենակիցների համար ավելի սրվեց։ Իսկ Չինարիում ասում են, որ կրակոցները սովորական են ու ժպիտն էլ անպակաս է, բնակիչները հանգիստ են։ Չինարիի բնակիչներին օգնելու են եկել այգեցորցիները։ Ես այգեցորից եմ, Չինարի չեմ, ուղղակի պարզ արդեն ես ինչա կատարվում, մնքել եկանք, ես լսեցի, որ չոր երեխաներ են էվակուացվում, գյուղին խփել էին, ես էլ եկել եմ ինչ-որ բանով, ինչ-որ տեղ, ինչ-որ պետքա, ամեն ինչով էլ կանգնած ենք։ Այգեցորն այդ պահին ավելի ապահով դիրքում էր ու երեխաներին տանելու միտքը հարևանների մտքում ծագել է անբնական չէր։ Տավուշչիներն անհանգստանում են միայն երեխաների համար, մնացած ամեն ինչը վերահսկվում է։ Գյուղի տղամարդիկ գիշերները հերթապահություն են անում, պատրաստ սպասում են, գուցե իրենց օգնության կարիքը լինի սահմանին։ Ասում են, որ պատրաստ են ցանկացած պահի մեկնել սահման, ապրիլյանի ժամանակ էլ Արցախում են եղել։ Կրակոցից խամչեն մեր լեզվով ասած, ոնց որ այստեղ մի քիչ այն փոքր երեխաների հոգեբանության վրա կարող է ազդել, ոնց որ այն ժամանակ էր ազդել, երեխաները ստրես կտան անպայման։ Մենք գյուղը լքող չենք, գյուղը միշտ էլ տեղն ընկած ժամանակ, մենք էլ ապրիլյան դեպքերում էլ այս երիտասարդությունը բոլորն էլ, չնայած ապրիլյան դեպքերը ժամանակ ստեղ խաղաղ էր, կրակոտ չկար, բայց բոլոր դեպքերում անվտանգությունն ապահովելու համար այս ամբողջ գյուղի երիտասարդությունը կանգնած է եղել սահմանի վրա։ Անկախ իրավիճակից գյուղից հեռանալու մասին չի մտածում, եթե ստիպված լինեն երեխաներին մի փոքր կհեռացնեն, բայց իրենք իրենց տունը հողը չեն թողնի, մինչև վերջ կպաշտպանեն։ Ժամանակ էլ չեմ լքել, սենց եւ ոչ մեկը ես չեմ պատկերացնում, որ կլքի, կարող է երեխաներին հանեն, կանանց հանեն, այն ժամանակ էլ այդպես եղել, բայց տղամարդիկ մեկնելը դուրս չի եկել։ Ծանր պահերին Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Սրբազանը սովորություն ունի շրջելու սահմանամերձ գյուղերով, հետաքրքրվելու տեղացիների խնդիրներով ու հոգեվիճակով։ Սրբազանի պնդմամբ գյուղերում ամեն բան կարգին է, լարվածություն, խուճապ և տագնապ չկա։ Վստահ է, մեր բանակ ուժեղ է և պաշտպանում է մեզ։ Զոհեր չունենք, ծանր վիրավորներ չունենք և կարծում եմ, որ ամբողջությամբ վերահսկելի իրավիճակում են գտնվում և հատկապես խուճապի, տագնապի և այդպիսի տրամադրություն գոյություն չունի որևէ գյուղում։ Տարեսներն անգամ հրետանների, արկերի, պայթուններից չեն վախենում, ամեն մեկն իր գործն ունի, արդեն սովորական դարձած կրակոցները չեն կարող անգարել գյուղացիներին։ Ժորապապի կնույնպես ծնվել ու մեծացել է Չինարիում, կնոջ հետ է ապրում գյուղում։ Գյուղում տեղի ունեցող դեպքերը գյուղը լքելու միտքը երբեք չեն առաջացրել, բայց նա բարկանում է, որ հայրենի գյուղում ազատ տեղաշարժվել չի կարողանում, թշնամին խանգարում է։ Մենք հիմա քանի տարի է մենք պատերազմի մեջ ենք, մենք որ բարձրանում ենք, ասենք մեր հողամասերը, թուրքերը կարող են մեզ խփում, մեր անասունները սպանում են, ինչ անենք, վերը քնանք։ Ես մեր երկիրն եմ, մեր ծննդավայրն եմ, մենք այստեղ ոչ մի տեղ չենք չնար, այստեղ էլ պետք է մեռնենք, շրջապատված ենք այս մեջը, չենք կարող որ չնանք մեր աղբյուրները, մեզ վանք ունենք էլի, մեր խորանաշած վանքը, որ Հայաստանը տեղ վանք չկա, այնքան ուժեղ է, բայց չենք կարող որ չնանք էլ։ Տարածքի աշխարհագրական տվյալները լավ գիտի, գիտի նաև գյուղերի թիրախում պահելու թշնամու նպատակը, իսկ մարոտատն իր սիրած վանքն է ուզում գնալ։ Սահմանամերձ գյուղն է, էլի մնացել ենք կրակի մեջ։ Մարոտատը հույս ունի, որ շուտով մեր զինվորներին կհաջողվի գյուղն ազատել թիրախային դիրք լինելու վիճակից ու ինքն իր վանքում ազատ կաղոթի նրանց առողջության համար։ Սեդա Մակարյան, Պարուհի Ներսիսյան, Երկիրն այսօր։